Սինգամոլների գիշերային խրախճանքից հետո աշխարհի հարուստները հաշվում են փողերը, ինչդեռ հաճախորդները մտածում են էժան ապրանքներ գնելու մոլուցքը, թանկ է նստում խանութի սեփականատերերի վրա։ Ինչևէ, այս տոնին մոլորակի վրա ամենից շատ սպասող ամերիկացիները դեռ չգիտեն, ինչպես անել, որ սև ուրբաթը սևով չավարտվի։ Ամերիկյան խոշոր մոլերը երեք առավոտյան 5-ից բաց էին։ Հաճախորդները մոտ 3 ժամ ավելի շուտ էին եկել, որ երանելի 50-80% զեղչած ապրանքի տերը դառնան։ Վերլուծաբանները հաշվել են, որ ամեն տարի այսօրը մոտ 165 միլիոն ամերիկացի միջինում $300 է ծախսում։ Գնումները հաճախ ամերիկյան մարտաֆիլմեր են հիշեցնում։ Երանելի ապրանքի տերը դառնալու համար Ամերիկայում պատրաստ են դանակ հանել։ 2006-ից մինչև այսօր 12 մարդ մահացել է, 117-ը ծանր վնասվածքներով հիվանդանոց տեղափոխվել։ Ֆրանսիայում սև ուրբաթը վայրագություն են անվանում, դրա դեմ ցույցեր են անում Մարսելում։ Բողոքում են, որ հասարակությունը վերածվել է խամաճիկների, որոնց շարժը խոշոր արտադրողների ու վաճառողների ձեռքին է։ Արիստոկրատ ֆրանսիացիների այս պահվածքը հաստատ դուր չի գա կապիտալիստ ամերիկացիներին, նրանք պատրաստվում են սև ուրբաթը սև վիքենդ դարձնել, մեծ զեղչով առևտուրը երկարաձգել մինչև երկուշաբթի։ Գայանե Մովսիսյան, Հայլուր։